Այսօր ինչու եք եկել կառավարության շենքի դիմաց, ինչ եք պահանջում և ում եք ցանկանում տեսնել կառավարության շենքում գտնվողներից։ Կառավարության շենքի ցանկացած բարդ, որը որ դուրս կգա և մեր հարցերին ինչ-որ պատասխան կտա, նրան է ցանկանում ենք տեսնել, իրականում փորձում ենք տեսնել մեր արտաքին գործերի նախարարին կամ մեր երկրի ղեկավարին այսօրվա։ Մեր ակնքալիքները կապված են նրա հետ, տեղյակ եք արդեն, մենք բոլորս անհետորածների և զոհվածների ծնողներն ենք, փաստացի մենք ունենք 21 անհետորած, որոնց համար, ում համար այսօրվա իշխանությունը կարծես թե չի մտածում և ոչ մի քաչի ձեռնարկում և մեր խնդրում և պահանջում ենք, մեր պահանջ այսօրվա դա է, որ կարողանան ինչ-որ հարցի լուծում տալ, դիմեն Ադրբեջան, դիմենք Արմիր Խաչ, մենք այդ ամենը անում ենք, բայց մեր ձայնը ոչ մի տեղ չի բարձրաձայն, ոչ մի տեղից մենք դրական կամ բացական պատասխան չունենք, մենք խնդրում ենք, պահանջում ենք, որպեսզի գտնեն մեր տղաները։ Ինչ եք կարծում, արդյոք կարձագանք են ներկայիս իշխանությունները ձեր պահանջին։ Կարծում եմ պետք է արձագանք է, քանի որ այսքան մարդ եկել է կորցրած իր հարազատին, ամեն ինչը այդ մասով չենք խոսում, կորցրել ենք մեր ամենաթանկը մեր հարազատներին և գոնե կլինեն մարդկային ու կպատասխանեն։ Դուք զոհված զինծառայողի թե անհետ կորածիկին եմ, իմ ամուսինը պայթյունի հետևանքով անհետ կորել։ Իսկ ով էր ձեր ամուսինը։ Իմ ամուսինը Սամվել Սապարյանն է, Սամվել Սուրենի Սապարյան, սեպտեմբերի 25-ին պայթյունի հետևանքով համարվում է անհետ կորած, մինչ օրս ոչ մի տեղեկություն չունի։